Ամբողջությամբ ինքնուս նկարիչ եմ, բոլոր գիտելիքները ստացել եմ բաց աղբյուրներից, YouTube-ից, Instagram-ից եւ խառը տարբեր տեղերից, մարդկանց հետ շփումներից, տարբեր ցուցասրահներ այցելելուց Ռուսաստանում, Հայաստանում։ Իրականում յուրաքանչյուր նկար իմ համար շատ թանկ է, կարևոր է եւ ես կդժվարանամ առանձնացնել կոնկրետ ինչ-որ մի նկար։ Ամեն մի նկար արտացոլում է կոնկրետ այդ ստեղծման ժամանակ իմ մտքերը, զգացմունքները, ապրումները։ Դա համար ես մտածում եմ, որ ամեն մի նկար ունի իր գեղեցկությունը, իր գաղափարը։ Իմ ոճը կարելի է անվանել ինտուիտիվ, չնայած նրան, որ ես գաղափարներ եմ առնում տարբեր ուղղություններից, ինձ հիմնականում հետաքրքրում է մարդու անհատականությունը։ Ես հաճախ դիմում եմ այն թեմաներին, որոնք վերաբերում են ուժին, անկախությանը, սեփական ուղին գտնելուն։ Այս ամենը փորձ է վիզուալիզացնել մարդու մեջ տիրող պրոցեսները։